մի հարց եմ ուզում ձեզ տալ, պարոն վարչապետ։ Դուք այսօրվա խաղաղության օրակարգը բերում եք այնպիսի հարթակում, որ այսօր ձեր թեզերից մեկը նախատեսում է ժողովրդին ներկայացնեք, որ Հայաստանը այլևս անկախ պետություն է եւ հակամարտության գոտում չի գտնվում եւ որևէ խնդիր չի առաջանում մեր սահմանագծում։ Մենք պայմանագիր ենք կնքել խաղաղության, այդպես է։ Չէ, մենք պայմանագիրը նախաստորագրել ենք, խաղաղության հռչակագիր ենք ընդունել, որ այո։ Իսկ դուք որպես վարչապետ լինելով, ի պաշտոնե դուք երաշխավոր կարող եք կանգնել մեր երկրում, որ Ադրբեջանը կամ Թուրքիան չի փորձում հակամարտություն ստեղծել։ Դրա համար դիվանագիտությունը, դրա համար դիվանագիտություն կա, միջազգային հարաբերություններ կան, հասկանում եք, հակամարտության համար պետք է լինի հիմնավորում եւ պատճառ։ Բա մենք ինչ ենք ասում, որ մեր ռազմավարությունները պետք է հիմնված լինեն լեգիտիմության վրա, որովհետեւ մեր միջազգայինորեն ճանաչված տարածքների լեգիտիմ մեր իրավունքները պաշտպանելը դա մեր պետական իրավունքն է եւ մեր տարածքային ամբողջականությունը, մեր անվտանգությունը, բայց մենք հիմա նախընտրական ծրագիրը մեր կհրապարակենք առաջիկայում, որտեղ մանրամասն նկարագրված է անվտանգության մասին մեր պատկերացումները։ Եւ անվտանգության մասին մեր պատկերացումները հենված է լեգիտիմության, փոխկապակցվածության, կանխատեսելիության եւ իհարկե զինված ուժերն էլ ենք մենք զարգացնում, բայց մենք զինված ուժերը համարում ենք անվտանգության ռեզերվ, ոչ թե անվտանգության առաջին օղակ։ Դրա մասին բազմիցս խոսում ենք։ Հարգելի պարոն վարչապետ, եւս այսպիսի մի հարց։ Ի պաշտոնե, դուք ասում եք պետք է ունենանք լեգիտիմ հիմքեր։ Մենք ունենք, ես չեմ ասում։ Ովքեր մեր լեգիտիմ հիմք այսօրվա մեր անվտանգությունը, ճիշտ է, առաջնահերթություն։ Ոչ, մեր այո, մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Մեր դիվանագիտությունը, Եղբայր, հարց իր խողովակներով մի րոպե, աշխատանքներ մի րոպե, տանել։ մի րոպե։ Մեր անվտանգային համակարգը ով է երաշխավորում, Մի րոպե, զինված մի րոպե, ուժերը։ մի րոպե։ Խնդրում եմ Մի րոպե, ներկայացնեք, մի այո։ րոպե։ Մենք ոչ թե պետք է ունենանք, այլ ունենք միջազգայինորեն ճանաչված տարածք։ Մենք մեր բոլոր թվականին սկսած մենք ունեցել ենք մեր տարածքները, սկսած Արցախով, վերջացրած, Ոչ, ոչ։ Դուք որպես հայ, ես հասկանում եմ, որպես հայ եւ վարչապետ, դուք ընդունում եք, որ Արցախը հայկական տարածք է եղել։ Սահակյան ջան, հայկական տարածքի մասին խոսք չի։ Ես ընդունում Հենց այդպես, մի րոպե, այո, այո, մենք մի մենք հայկական մի րոպե, տարածք մի րոպե, համարում եք։ մի րոպե, Մի րոպե, մի րոպե։ Հանգիստ, հանգիստ, հանգիստ։ Հարց եմ տալիս, ի պաշտոնե եմ հարց տալիս։ Ես Ձեր փոխարեն ով է լինել, կարող են նմանատիպ հարցեր Մի րոպե, մի րոպե, մի րոպե սպասեք։ Ուրեմն, թող, թող Այո, լսում եմ ձեզ։ Ես ասել եմ, որ մենք Ադրբեջանի հետ խաղաղություն ենք հաստատել, Ադրբեջանի հետ խաղաղություն ենք հաստատել։ Ես Սահակյան, մի րոպե հարց եմ տալիս։ Ընկեր Սահակյան, Ճիշտ եմ խոսում։ մի հատ են կողմ գնա։ Բարով ես եկել, հազար Մի րոպե, մի րոպե, Այո, այո։ մի րոպե, Որովհետև հանրությանը պետք է հստակեցնել, որ Արի, արի, այո, ժողովուրդը պետք է Ուրեմն մենք հստակեցնենք։ Ադրբեջանի հետ խաղաղություն ենք հաստատել։ Այո։ 1991 Ես Սահակյան, մենք հետո թվականի, մի խոսենք րոպե իրար հետ։ սպասի, 91 թվականի Ալմաթայի հռչակագրի հիման վրա, ինչը նշանակում է անկախ Հայաստանի տարածքը, անկախ Հայաստանի տարածքը Հայաստանի խորհրդային սոցիալիստական հանրապետության տարածքն է, իսկ անկախ Ադրբեջանի տարածքը խորհրդային սոցիալիստական Ադրբեջանի տարածքն է։ Եվ հետևաբար, քանի որ Խորհրդային Միության ժամանակ, այդ թվում Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը եղել է Ադրբեջանի տարածքում, մենք ճանաչել ենք Ղարաբաղը որպես Հայաստանի Ադրբեջանի Հանրապետությունը խորհրդային ժամանակահատվածում այլ քարտեզներ ունեցել։ Հայաստանի Հանրապետությունը ի սկզբանե երբ ճանաչվել է անկախ պետություն, սուտ չի կարող լինել։ Ձեր ասած Չէ՞ որ մենք մի ձեր հարցին պատասխանեցի։ Մենք ունեցել ենք 94 թվականին հստակ մի րոպե, ռեալ մի քարտեզ։ րոպե։ Արցախը նույնպես ներգրաված է Ուրեմն, Հայաստանի Հայաստան, Հանրապետության մի հատ որպես քարտեզ, տարածք։ Նուրա։ Քարտեզներից հիմա չեն կարող, սա ես չեմ համարում է հիմնական Դուք քարտեզ։ չեք համարում, դա ձեր խնդիրն է, մենք համարում Մի հարց եւս մեկ տամ եւ կարողանաք եւ գնացեք։ Հայաստանի Հանրապետությունը գոյություն ունի նախագահ եւ վարչապետ, ճիշտ է։ Այո։ Եւ նաեւ գոյություն ունի Հայաստանի Հանրապետության ամենայն հայոց կաթողիկոս։ Դուք գերագնահատում եք կամ գերադասում եք Շատ ամենաբարձրը, ամենաբարձրը գերագնահատում է կաթողիկոս անունը, քան վարչապետ կամ Չի կարա տենց բան լինի։ Հայաստանի, մի րոպե սպասեք։ Մենք ղեկավարում ենք 3 միլիոնի հետ, բայց ամենայն հայոց կաթողիկոսը, Արի մի հատ անց ես կողմ։ ամենայն հայոց կաթողիկոսը Տղա ջան, դե լավ, էդի Լսեք, մի րոպե, Հայաստանի Հանրապետությունում, Հայաստանի Հանրապետությունում համադրություն կա այդպիսի օրենք, Լսեք։ որ կարող ենք կարգել։ Չէ որ նա նախարար չի, որ կարողանա Լսեք։ Հանեք եւ դնեք։ Լսում եմ։ Հայաստանի Հանրապետությունում կաթողիկոս կլինի, ով կլինի, չի կարող Հայաստանի Հանրապետության դեմ գործի։ Չի կարող դեմ գործել, այո, չի կարող Ուրեմն գործել։ Հայաստանի, Եվ նրանք չեն լսի գործել։ մի րոպե, լսի Այո, ինչ եմ ասում։ Խնդրում եմ մատնել, դե Լսի մի, հարգանք։ Ուրեմն Հայաստանի Հանրապետությունում պետությունից բարձր ոչ մի բան չի կարող անում։ Ոչ մի բան։ Իսկ մինչև Ոչ մի բան։ գոյություն Եվ չեք մի ունեցել րոպե որպես սպասի։ պետություն, որպես պետություն մենք Լսի, գոյություն չեք լսի։ ունեցել։ Ո՞վ է Ուրեմն, ղեկավարում եկեղեցին։ Մի րոպե, ու մի րոպե, ու կաթողիկոս չկա։ Կա։ Կտրիճ Ներսիսյանը կաթողիկոս։ Կաթողիկոս Քեզ համար կաթողիկոս Բոլոր կա, ինձ հայ համար ազգի կա։ համար կարող է ձեզ համար չլինի։ Մեզ Դուք համար հայ կա։ ազգը չեք Ես ներկայացնում։ հայ ազգը Լսեք, ներկայացնում։ լսեք։ Եվ բոլորն են Լսեք, ներկայացնում հայ լսեք։ ազգը։ Ես դուք կարաք ներկայացնեք միայն ձեզ։ Ես ներկայացնում եմ Հայաստանի Ես Հանրապետությունը։ հարգում եմ որպես վարչապետ։ Տեսեք, բայց ասում եմ, ես դուք բոլորս պետք է հարգենք մեր կաթողիկոսին։ Լսեք, լսեք, Դա մեր օրենքն է, վերջին, վերջին բառը։ Դուք Խնդրում եմ մի րոպե, մի րոպե։ Որպես վարչապետ, Դուք եղեք այնքան լեգիտիմ, որ կարողանանք հարգել մեր կաթողիկոսին։ Դուք ներկայացնում եք միայն ձեզ։ Ես չեմ ներկայացնում։ Ես ներկայացնում եմ Հայաստանի Հանրապետությունը։ Հայ ժողովուրդ ներկայացնում է կաթողիկոսին որպես ամենայն 100 հազարավոր հայ ժողովուրդ։ Ես եմ 100 հազարավոր հայ ժողովրդի ներկայացուցիչը, որտեղ իրանք քվեարկել են իմ օգտին։ Ձեզ եք